Ողջույն սիրելիներս, այսօր խոսելու ենք վիտամինների մասին։ Լատիներեն վիտա նշանակում է կյանք։ Վիտամինները կենսաբանորեն ակտիվ օրգանական և տարբեր կառուցվածք ունեցող միացություններ են, որոնք անհրաժեշտ են օրգանիզմի նյութափոխանակության և կենսագործնեության համար, և այդ առումով անփոխարինելի են։ Վիտամինները մասնակցում են նյութափոխանակության կարգավորմանը, ферմենտների առաջացմանը, խթանում են օրգանիզմում ընթացող քիմիական ռեակցիաները, ազդում են նաև սննդանյութերի յուրացման վրա, նպաստում բջիջների բնականոն աճին և ամբողջ օրգանիզմի զարգացմանը։ Լինելով ферմենտների բաղկացուցիչ մաս, վիտամինները ապահովում են դրանց բնականոն գործառույթներն ու ակտիվությունը։ Որևէ վիտամինի անբավարարությունը կամ բացակայությունը հանգեցնում է նյութափոխանակության խանգարումների, որոնց հետևանքով էլ նվազում է մարդու աշխատունակությունը, դիմադրողականությունը, տարբեր հիվանդությունների, շրջակա բնջավարի անվերնպաս պայմանների նկատմամբ։ Վիտամին C-ն ջրալույծ վիտամին է, այն առավել հայտնի է C վիտամին ասկորբինաթթու անվամբ։ Առկա է մի շարք ферմենտների կազմի մեջ, նրա պակասի դեպքում առաջանում է լնդաղ ցինգահիվանդությունը։ Մարդը թուլանում է, նվազում է նրա կարողությունը տարբեր վարակների և շրջակա միջավայրի անվերնպաս պայմանների նկատմամբ։ Լնդերը սկսում են արյունահոսել։ A վիտամին։ A վիտամինը անհրաժեշտ է լիարժեք տեսողության և օրգանիզմի բնականոն աճի համար։ A վիտամինի անբավարարության հիմնական հատկանիշը լուսավախությունն է, գիշերային կուրությունը կամ հավ կուրությունը։ A վիտամինը պարունակվում է կենդանական ծագման մթերքներում, կենդանիների և ձկների լյարդում, խավիարում, ձկան յուղում, կարաքում և այլն։ B խմբի վիտամինները բազմազան են, դրանցից նշենք B1-ը, որը թիամինն է, անհրաժեշտ է հատկապես օրգանիզմում ածխաջրերի նյութափոխանակության համար։ Թիամինի բացակայության կամ զգալի պակասի հետևանքով առաջանում են նյարդային համակարգի հետ կապված տարբեր խանգարումներ, օրինակ բերիբերի կոչվող հիվանդությունը։ B2 վիտամինը, ռիբոֆլավինը, մասնակցում է օրգանիզմում կենսաբանական օքսիդացման շարժընթացներին, նպաստում է վերքերի ապակիմմանը, ապահովում է լուսային և գունային տեսողությունը։ Անբավարարության դեպքում նկատվում է շրթունքների չորություն և ճաքեր, անկյունում խոցը։ B3 կամ PP-ն վիտամինը կոչվում է նիկոտինաթթու, այն մասնակցում է օրգանիզմում ընթացող կենսաբանական օքսիդացմանը, բավական քանակությամբ պարունակվում է լյարդում երիկամներում։ Վիտամին D օրգանիզմում փոխարկում է հորմոնանման նյութի, որը մասնակցում է կալցիումի և ֆոսֆորի աղերի յուրացմանը, ոսկրային հյուսվածքում դրանց կուտակմանը։ D վիտամինի մեծ պահանջ ունեն հատկապես 3-ից 4 տարեկան երեխաները։ Սովորաբար D վիտամինը առաջանում է մարդու մաշկում ուտրամանուշակագույն ճառագայթների ներգործությամբ։ D վիտամինի աղբյուր է ջնոսի, ձողաձկան և այլ ձկների լյարդի ճարպը։ Ոչ մեծ քանակությամբ այն պարունակվում է կարաքում, ձվի դեղնուցում, ձկան յուղում։ Մյուս կենդանական մթերքները աղքատ են այս վիտամինից, իսկ բուսական մթերքները որպես կանոն բոլորովին չեն պարունակում վիտամին D։ Մեծահասակ մարդկանց պահանջը D վիտամինի նկատմամբ մեծ չէ, սակայն այն մեծանում է ցերեկային լույսի պակասի դեպքում։ Վիտամին E տոկոֆերոլներ խթանում է մկանային գործնեությունը և սեռական գեղձերի ֆունկցիաները։ Պարունակում է վիտամին E ձեթերում, գետնանուշի, բոլորի, եգիպտացորենի, սոյայի սերմերում, հազարում, սպանախում, լյարդում, ձվի դեղնուցում և կաթում։ Վիտամին K, ֆիլոքինոններ։ Վիտամին K-ն մասնակցում է արյան մակարդմանը, նրա անբավարարության դեպքում առաջանում է արյունահոսություն քթից, լնդերից, ստամոքսաղիքային համակարգի տարբեր օրգաններից։ Պարունակվում է վիտամին K-ն սպանախի, կաղամբի, եղինջի և այլ բույսերի կանաչ մասերում, գազարում, լոլիկում, կենդանական ծագման մթերքները K վիտամին գրեթե չեն պարունակում, հիմնականում կիրառվում են սինթետիկ պատրաստուկներ՝ վիկասոլը և սինկավիտը։ Վիտամին H-ը հատկապես կարևոր է հղիների համար։ Այն պարունակվում է ավոկադոյում, ձվում, կարմիր պղպեղում, լոլիկում։ Վիտամին H-ը շատ կարևոր է աճի և զարգացման համար։ Մի օրինակ սնվելիս կամ վիտամինազուրկ սննդամթերքներ օգտագործելիս, ինչպես նաև օրգանիզմի կողմից վիտամինների յուրացման, շարժընթացի խանգարման դեպքում կարող է առաջանալ վիտամինային անբավարարություն կամ թեր վիտամինոզ, հիպովիտամինոզ, նույնիսկ A վիտամինոզ։ Վիտամինների ավելցուկային ընդունումը նույնպես կարող է հանգեցնել հիվանդությունների, գերվիտամինության կամ հիպերվիտամինոզի։ Դրանք կարող են առաջանալ որևէ վիտամինի մեծ չափականակի միանվագ ընդունումից։ Եթե ձեզ դուր եկավ տեսահոլովակը, խնդրում եմ սեղմել հավանել կոճակը, բաժանորդագրել այս YouTube-ան էջին, ցանկացած գրառում այս տեսանյութի տակ ինձ համար արժեկավոր է։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։